Բարև ձեզ, կառավարության մշակած եւ ազգային ժողովի ընդունած օրենսդրական փաթեթով արգելվում է ինքնակամ կառույցների օրինականացումը։ Սակայն մինչեւ այս տարվա հունվարի 6-ը կառուցվածքները կարող են օրինականացվել, ինչպես եւ երբ կպարզենք կադաստրի կոմիտեի գեոդեզիայի եւ հողաշինարարության վարչության պետ Գևորգ Մանուկյանից։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Պարոն Մանուկյան, ինչ պետք է անեն այն մարդիկ, ովքեր փաստորեն մինչեւ հունվարի 6-ը կառուցել են ապօրինի ինչ-որ կառույց եւ ինչպես պետք է հաշվառեն դա։ Ինքնակամ կառույցների հաշվառման համար նախատեսված է հետևյալ աշխատանքային սկզբունքները։ Ինքնակամ կառույցը կառուցած անձը հանդես է գալիս որպես պատվիրատու և դիմում է չափագրող կազմակերպությանը ինքնակամ կառույցը հաշվառելու նպատակով։ Որպես պատվիրատու կարող են հանդես գալ ցանկացած ֆիզիկական կամ իրավաբանական անձ, պետական կամ տեղական ինքնակառավարման մարմին։ Իսկ որպես չափագրող կազմակերպություն հանդես են գալիս Գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման մասին օրենքի 16-րդ հոդվածով սահմանված կարգով քարտեզագրողի, գեոդեզիստի, հողաշինարարի եւ չափագրողի որակավորում ունեցող անձինք։ Չափագրողի կողմից պատվերը ստանալուց հետո իրականացում է ինքնակամ կառույցի հաշվառում։ Հաշվառման գործընթացը իրենից ներկայացնում է հողամասերի հանդագրման աշխատանք, ինքնակամ կառույցի չափագրման եւ ամբողջական փաստաթղթերի կազման աշխատանքային process։ Պարոն Մանուկյան, ինչպես է չափագրող իմանալու այս կառույցը մինչև հունվարի 6-ն է կառուցված եղել, թե դրանից հետո։ Արդեն կադաստրի կոմիտեում 2021 թվականին իրականացվել է օրտոֆոտո հատակագծերի հավաքագրման աշխատանք, արդեն արկա են 2021 թվականի օրտոֆոտո հատակագծեր եւ հեշտությամբ կարելի է որոշել, թե կառույցը իրականացված է մինչև 2021 թվականը, թե 2021 թվականից մինչև օրենք ուժի մեջ մտնելու ժամանակահատվածում։ Ամբողջ երկրում արվել են այդ նկարահանումները։ Ամբողջ հանրապետության համար, այո, արդեն ունենք օրտոֆոտո հատակագծեր։ Չափագրողը եկավ, արեց չափագրումները, հետո ինչ քայլեր են հաջորդում։ Չափագրման աշխատանքները իրականացնելուց հետո կազմված հաշվառման փաթեթը ներկայացվում է պատվիրատուի համաձայնեցմանը։ Պատվիրատուն ստուգում է հաշվառման նյութերի հավաստիությունը, եթե ամեն ինչ ճիշտ է եւ իր կողմից համաձայնություն է ներկայացվում, պատվիրատուի եւ չափագրողի կողմից կազմվում եւ ստորագրվում է համաձայնագիր։ Համաձայնագիրը եւս հանդիսանում է հաշվառման փաթեթի անբաժանելի մաս։ Նաեւ հաշվառման փաթեթում պետք է կսված լինեն առնվազն 4, առավելագույնը 6 գունավոր լուսանկարներ, որում հստակ պետք է արտացոլված լինեն ինքնակամ կառույցի արտաքին պատերը եւ հարկայնությունը։ Այդ պայմանագիրը, այսպես ասած, ապօրինի կառույցի տերը ինչ է անելու հետո, ինչպես պետք է տեղական ինքնակառավարման մարմինները իմանան, որ այն արդեն հաշվառված է, օրինականացված է եւ չի քանդվելու։ Համաձայնագիրը ստորագրելուց հետո չափագրողի կողմից հաշվառման փաթեթը մուտքագրվում է չափագրման առցանց հարտակ։ Մուտքագրելուց եւ վերջնական հաստատելուց հետո գույքը համարվում է կադաստրի կոմիտեի կողմից հաշվառված։ Արդեն հաշվառման ծածկագրի վերաբերյալ տեղեկատվություն նաեւ կարճ SMS հաղորդագրության միջոցով ստանում է պատվիրատուն եւ հետագա ինքնակամ կառույցի օրինականացման ցանկացած այլ գործընթացի ժամանակ նա կարող է ներկայացնել հաշվառման ծածկագիրը, որի միջոցով սահմանված ընթացակարգով իրականացվի ինքնակամ կառույցի օրինականացման գործընթաց։ Այստեղ օգնության է հասնում ձեր էլեկտրոնային հարթակը e-cadastr.am։ Այո, e-cadastr.am հարթակում մենք ծառայությունների մատուցման հնարավորություն ենք ընձեռնել, որպեսզի չափագրող կազմակերպությունները կարողանան միանգամից արցած միջավայրում մուտքագրել հաշվառման փաթեթը եւ այն համարվի կադաստրի կոմիտեի կողմից հաշվառված։ Պարոն Մանուկյան, բայց գիտենք, որ հաշվառում դեռևս չի նշանակում օրինականացում։ Ով է վերջնական որոշում կայացնող այս դեպքում։ Որոշում կայացնողը տեղական ինքնակառավարման մարմիններն են։ Հաշվառման փաթեթով ուղղակի արձանագրվում է տվյալ գույքի առկայությունը բնության մեջ։ Այսինքն դեռ հաշվառած քաղաքացիները պետք չէ ամբողջովին վստահ լինեն, որ այն չի քանդվելու տեղական ինքնակառավարման մարմինների որոշմամբ։ Ոչ, չի ենթադրում ոչ քանդել, ոչ օրինականացնել։ Ուղղակի հետագա գործընթացի ժամանակ օրինականացման գործընթացում պարտադիր պայման պետք է լինի, որպեսզի ներկայացվի չափագրման փաթեթ։ Ավելենք նաև, որ բոլոր այն ինքնակամ կառույցները, որոնք արդեն իսկ հաշվառված են գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման սեփականության վկայականներում կամ գույքային թերթերում, կրկնակի հաշվառման անհրաժեշտություն չկա։ Հաշվի առնելով օրենքի ընդունումը, ենթադրվում է, որ բավականին շատ պահանջ կլինի չափագրող կառույցների, կբավարարի մեր երկրում ունեցած ռեսուրսը։ Այո, մենք ունենք շուրջ 500 որակավորված մասնագետներ, ովքեր Հայաստանի Հանրապետության տարածքում իրականացնում են քարտեզագրողի, գեոդեզիստի, չափագրողի գործունեություն եւ կարողանան բավարարել նշված առաջարկը։ Ինքնակամ կառույցներ ունեցող քաղաքացիները երբանից կարող են դիմել արդեն չափագրողներին։
հունվարի 15-ից արդեն ուժի մեջ է մտնում կառավարության որոշումը, որով սահմանված է ինքնակամ կառույցների հաշվառման կարգը։ Կան տարբերություններ, դրանք Երևանում են, մարզերում, գյուղական համայնքներում։ Այո, սահմանվել են որոշակի ժամկետներ, ինքնակամ կառույցների գտնվելու վայրից կախված հաշվառման գործընթացը իրականացնելու համար։ Սահմանվել է, որ 2021 թվականի հունվարի 1-ից մինչև օրենքի ուժի մեջ մտնելու ժամանակահատվածը ինքնակամ կառույցների հաշվառման գործընթացը պետք է իրականացնել կառավարության որոշումը ուժի մեջ մտնելուց հետո 2 ամսյա ժամանակահատվածում։ Երևան քաղաքի վարչական սահմաններում կառուցված ինքնակամ կառույցների հաշվառումը, որոնք կառուցվել են մինչև 2021 թվականը, իրականացվելու է մինչև 2023 թվականի հունվարի 1-ը ժամանակահատվածը։ Բոլոր քաղաքային բնակավայրեր ընդգրկող համայնքներում ինքնակամ կառույցների հաշվառման գործընթացը կատարվելու է մինչև 2024 թվականի հունվարի 1-ը, իսկ բացառապես գյուղական բնակավայրեր ընդգրկող համայնքների վարչական սահմաններում կառուցված ինքնակամ կառույցները մինչև 2025 թվականի հունվարի 1-ը։ Եվ պարոն Մանուկյան, որն է ձեր սպասելիքը, արդյոք այս խստացումները ի վերջո կկարողանան վերջ դնել ինքնակամ կառույցների այդքան մեծ ծավալի շինարարությանը։ Այո, միանշանակ կարծում եմ, որ ինքնակամ կառույցներ իրականացրող անձինք հետագայում գիտակցելով, որ իրենց կողմից կառուցված ինքնակամ կառույցը ենթակա չէ օրինականացման, չեն անի այդ քայլը։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Շնորհակալություն ձեզ նաև։